Ora ցույցին դեկտեմբերի 30-ն է եւ դա նշանակում է, որ կիսաբաց լուսամուտների աշխատանքային վերջին օրն է այսօր այս տարում։ Մենք այսօր կիսաբաց լուսամուտներից ներս ամփոփելու ենք տարին, հիշելու ենք մեր բոլոր հերոսներին տպավորված պատմություններն ու իրադարձությունները։ Մեզ այսօր միանալու է նաեւ հայկական շոու բիզնեսը։ Պատրաստ եք, գնացինք։ Հիշում եմ ինչպես այսօր 2010-ի դեկտեմբերի 13-ն էր, կիսաբաց լուսամուտներն առաջին անգամ եղավ հեռուստատեսային եթերում։ Այդ օրը մեր տաղավարի հերոսուհին Տիկին Գանեն էր, ով դստեր հետ պայքարում էր սեփական իրավունքների համար։ Նա այսօր ստացել է արդեն պատասխանն իր խնդիրների և պատրաստ է տոնը կիսելու մեզ հետ։ Դիմավորենք Տիկին Գանեին։ Ողջույն Տիկին Գանե։ Համեցեք։ Օ՜։ Համեցեք Տիկին Գանե։ Տիկին Գանե, դուք վստահ կարող եք ասել, որ առաջինն եք եղել Հանրապետությունում, ով մեր տաղավարում ներկայացրել է իր խնդիրը և բացի ներկայացնելուց նաև խնդրի կոնկրետ լուծում ունի։ Ասեք, խնդրեմ, ինչպես լուծվեց հարցը, այն ամբողջովին է ձեզ բավարարում և գիտեմ, որ այլևս ավտոտնակում չեք ապրում, ամենակարևորն է դա։ Այո, ամբողջովին և լիարժեք, ըստ օրենքի, մենք հասանք արդարադատությանը, հունիս ամսից արդարադատորեն ներս մտանք մեր բնակարան, մինչ օրս ապրում ենք դեռ այնտեղ։ Շնորհակալ եմ բոլորիցդ, այն մարդկանցից, որոնք ինձ հետ աշխատել են, այ Քրիստինեին, որի միջոցով ես հայտնվեցի այս բեմում, ինձ հետ վազել է նույնիսկ վերակնիչում, որտեղ, որ հստակ դարձյալ գիտեին, որ միևնույն է անօրինական, ոչինչ չեն կարող։ Այ հենց այսպես են մեր հերոսուհիները արձագանքում բոլոր նրանց, ովքեր անմիջականորեն զբաղվում են իրենց խնդրով։ Քրիստինե Բարսեղյան, այս թեմայի պատասխանատուն, դեկտեմբերի 13-ի առաջին եթերի պատասխանատուն, ողջույն, այսօր իդեպ փորձագետների աթոռում նստած են այն բոլոր մարդիկ, ովքեր կադրից դուրս են և պատրաստում են թեմաները, ես կուզեմ ամենաջերմ ծափահարությունները լինեն առաջին հերթին նրանց։ Եվ կադրից դուրս սովորաբար աշխատում են ինչպես և միշտ բոլոր նրանք, ովքեր ոչ պակաս կարևոր գործ են անում։ Ողջույն Քրիստինա։ Բար երեկո։ Ինչպես գտար Տիկին Գանեին ու ինչպես որոշեցիր, որ իրականում հենց Տիկին Գանեն պիտի լինի քո առաջին թողարկման հերոսուհին։ Տիկին Գանե և իր փոքրիկի մասին լսել էին բարեկամուհու միջոցով, մի անգամից ինձ հետաքրքրեց այս հարցը, քանի որ փոքրիկ երեխայի մասին էր առաջին հերթին հարցը։ Ես հիշում եմ, ինչ իրարանցում էր մեզ մոտ այդ ժամանակ և մանավանդ, երբ որ տպավորիչ էին պատմությունները, ինչ տեսակ էին հուզվում և քանի որ դու էլ առաջին հերթին Քրիստինա լինելով սրտից թույլ անձնավորություն էիր, հիշում եմ, քո առաջինը քեզ էինք հանգստացնում, հետո Տիկին Գանեին արդեն։ Այո, ոչ միայն ինձ, մեր ամբողջ անձնակազմը իհարկե պատրաստ էր այս հարցին լուծում տալ։ Մենք միանգամից այցելեցինք Տիկին Գանեից մոտ, նկարահանումներ, սարսափելի պայմաններ էին իհարկե, երեխոնել ցուրտ հիվանդ պառկած։ Մենք որոշեցինք, որ դա պետք է առաջնային լինի, և այդ պատճառով միգուցե պրեմիերան եղավ հենց այդ թեման։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, Տիկին Գանե, դուք շատ հիասթափված էիք, հիշում եմ, շատ հեռուստաընկերություններից արդեն եղել էր նկարահանում, արձագանքներ եղել էին, բայց ոչ մի արդյունք չէր եղել։ Այո, ոչ մի արդյունք։ Ես շնորհակալ եմ, որ դուք վստահեցիք մեզ, հավատացիք, որ մենք պարզապես եթեր չէինք ցանկանում լցնել, ինչպես և դուք էիք պնդում, որ մնացած հեռուստաալիքներով այդպես է հիմնականում լինում։ Այո, այո, կիսաբաց լուսամուտները հետևողական է իր բոլոր հերոսներին, ընդամենը մի քանի րոպեից մեր տաղավարում կհայտնվի Օտարը, Սիլվան, ով գերեց շատերի սրտերը, Տիկին Գանեն, ով նկարահանում է ամեն ինչ իր կյանքում նոր տեսանյութով իդեպ, և իհարկե տղամարդ Կին Տիկին Ալինան, այս ամենը միայն փոքրիկ դադարից հետո, հեռու չգնաք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության թիվ 1 թոք շոու,
Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ 093 կամ 096 49 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային Սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք այս պահին Կիսաբաց լուսամուտները շարունակում է իր ընթացքը դիմավորելով մեր հաջորդ հերոսներին։ Տիկին Ալինային, տղամարդ կնոջը, Տիկին Գանեին, ով նկարանում է այս աշխարհում ամեն ինչ, այսօր ունի նոր տեսանյութ, եւ իհարկե չենք մոռանա նաեւ Օտարին, Սիլվային, բոլորն այստեղ են, դիմավորենք։ Համեցեք, բարով եք եկել։ Շնորհակալություն բոլորի հրավերն ընդունելու համար, ուրախ եմ, որ այստեղ եք։ Տիկին Ալինա, ձեզանից սկսելով հիշում եմ, որ ձեր կյանքում առողջական խնդիրներն էին վերբարձացել, այսօր կարծես թե Կիսաբաց լուսամուտների եւ Հայձմեր Պապի հետ միասին կատարած աշխատանքն իր արդյունքը տվել է, դուք ձեզ շատ լավ եք զգում, հա։ Այո, եւ կանգնում խոնարհվում եմ այն բարերար մարդկանց առջեւ, ովքեր ինձ ուժ ունեցան վերականգնեն, որ ես այստեղ նստած եմ։ Շատ ուրախ ենք ու հպարտ, ու իդեպ չմոռանալով, որ ես ինքս անձնակազմի հետ եկել էի ձեր գյուղ կարտոֆիլի ցանկանելու։ Կարտոֆիլը լավ բերք տվեց էս տարի։ Շատ լավ։ Լավն է, համեղ է, ամենակարևորը։ Տիկին Գանե, ինչ նոր տեսանյութեր ունենք եւ ինչ առաջընթաց գործում։ Պարոն Պուշկին Սերոփյանի հետ եւ մեր Հրաչ Բադալյան դատախազի հսկողության միասին ես հասա որոշ հաջողությունների։ Վերջապես հոկտեմբերի 29-ին ես ստացա այդ խայտառակ որոշումը, որտեղ հանցագործին համազոր իրեն դատավճիռի էր մատնել նախկին քննիչը, ներկայացնելով նաեւ կազմակերպիչներին ինքը այդ խայտառակ որոշման համար շատ մեծ պատասխան է տալու։ Տիկին Սիլվա, ինչպես է զգում Օտարն իրեն, արդյոք դեռևս Օտար է։ Առայժմ Օտար, քանի որ մեր բարերարը դիտելով ձեր հերոստանկերության հաղորդումը, ինձ նվիրեց Դոմիկ, որը ցանկացավ նվիրել մեր գյուղապետը, որը գրեց եւ չտվեց։ Բազմաթիվ էին օգնությունները մեր բարերար Վահանից, Հալալինյան մայրական ջինջ կաթը, որ ինքն է կերել, Սիմոն ծեր դառնա, 7 որտով էլ սեղան նստի։ Ձեզ անցել եմ շատ շնորհակալ, անգամ ձեր հաղորդումը ես կարողացա դիտել իմ, որը ես էլ ուտ էի ունեցել, մեր գյուղապետը անջատել տվեց իմ լույսերը, սակայն դա էլ չազդեց իմ վրա, մեր գյուղի տղաները փողավակեցին Գևորգի շնորհիվ եւ իմ լույսերը միացրեցին, 10 օր մնացի մուտեղը, բայց ինձ ոչինչ կրկին չեղավ, աստված ունեմ վերևում։ Կարևորն է, դա այս 3 հյուրերը իրար հետ ներս մտան, որովհետև նրանց բոլորին միավորել էր մեր թեմաների պատասխանատու լրագրող Կարինե Բագյանը, նրան դռնից հանում են, նա պատուհանից է ներս մտնում, պատուհանից հանում են, ծխնելույզից է ներս մտնում, մի խոսքով անպայման տեղ կգտնի, որտեղից կարելի է ներս մտնել։ Ողջույն Կարինե, դու աշխատում ես միայն էքստրեմալ իրավիճակներում, եթե չկա էքստրիմ, ապա թեման քո համար չէ։ Ինչ կասես այս թեմաների վերաբերյալ եւ իհարկե որոնք են քո կանխատեսումներն ու խոստումները 2012-ի համար։ Հանդստրիկ։ Բարի երեկո։ Ողջույն։ Իմ այսօրվա 3 հյուրերից ամենաէքստրեմալը Տիկին Գայանն էր, քանի որ Տիկին Գայանեի հանդեպ այնքան անվստահություն կար, որ առաջին զանգից ես առաջադրանք տվեցի իրեն, ասեցի, եթե ունես, չունես փաստեր, չենք նկարի ուղակի հաղորդում, ինքը ասեց, ես փաստեր կգտնեմ։ Ասեցի, գտիում կարաս նկարես, քննիչին կնկարեմ, դատախազին կնկարեմ եւ այլ եւ այլ։ Ասեցինք, կունենանք փաստեր, կնկարենք հաղորդում, կտանենք մինչև վերջ։ Ունեցան այս ապուրը եփողը դու ես եղել։ Անպայման։ Ունեցանք փաստերը, նկարեցինք մինչև վերջ ու գնում ենք մինչև վերջ։ Սպասում ենք մյուս արձագանքների։ Գիտես ինչ կասես մնացած երկու դեպքի մասին։ Ուրեմն Տիկին Արինայի դեպքը ավելի հանգիստ դեպք էր, իրեն պետք էր առողջական ինչ-որ խնդիրների լուծում, մենք դա կազմակերպեցինք, նույնիսկ տաղավարում եղան տարբեր ակցիաներ, փոխհավաքվեց, իր բուժումը կազմակերպեց, հիմա Փարքաստոն այստեղ է եւ քայլում է ավելի նորմալ, քան առաջ էր, ու քիչ է կատարում այն տղամարդկային գործերը, որոնք նախկինում էր, այսինքն Եմ մեզ տիպեց վերնագրել, այո։ Նույն տղամարդկինը, որը վերնագրված էր հաղորդումը, այսօր արդեն տղամարդկինը նաև կանացի գործեր է անում ու այսօր մեզ բերել է նույն թվածքից, որը մենք կերանք կարտոֆիլ ցանելու օրը։ Օհո, ես հիշում եմ դա, շնորհակալ եմ, ուր է։
Այս այն սա արդեն իմ չապսով է։ Եթե չեք հիշում, անցած անգամ ես եւս ստացա գուլպաներ նվեր, ուղղակի դրանք երեխայի չապսով էին, կթողնեմ դա թորներից կամ որդուս, իսկ սա արդեն կկրեմ ես։ Շնորհակալ եմ։ Ուի միջալյոց գառնուկի մեջ կոպեկ է դրված, դա տարեմուտի ինչ որ խորհրդանիշ ունի, քանի որ ում կոպեկն ընկնի, տարվա բերքը, տարվա, չգիտեմ, առատությունը կամ ավելի նորմալ։ Դու արդեն սպառնալիք հնչեցնող մի նախադասություն ասացիր, ենթադրում եմ, որ այն արդեն քոնն է լինելու։ Տեսնենք, այնուամենայնիվ։ Ինչ մնում է մեր օտարին տիկին Սիլվային, մեզ համար օտար չի, չնայի ինչ չեն կարող ասել իր հարազատների մասին, մենք նրան չենք օտարում հասարակությունից, ինչպես բոլորն արեցին, այլ ձգտում ենք վերադարձնել շրջապատ, ինչ արեցինք, մեր շնորհիվ նա ունեցավ տնակ, որը գյուղապետը չերտվել, իրեն տվեցին բարերարներ, տարբեր աշխատանքի առաջարկներ, տարբեր գումարային ու հագուստի տարբեր առաջարկներ ու բազմաթիվ մարդիկ ցանկանում են նոր տարին դիմավորել տիկին Սիլվայի հետ։ Մնում են նրա համաձայն նոր տարուց նաև շարունակել կյանքը տիկին Սիլվային։ Բոլորը հրավիրում են իրենց տուն ձեզ ապրելու, ես չեմ հասկանում, ինչ ֆենոմեն է դա։ Դե ինչ, քանի որ Լեոնիդ Եկուբովիչը արդեն կրծում է իր մատներն իմ նվերներից, ես առաջարկում եմ հերթական նվերն արդեն իմ կողմից, քանի որ ինչ տոն առանց երաժշտության, իսկ մեզ է միանում Սոնե Սիլվերը, դիմավորենք։ Love is over, live it alone.
Շնորհակալ եմ, շնորհավոր գալիք 2012։ Կիսաբաց լուսամուտները շարունակում է իր ընթացքը եւ ծանոթանում ենք մեր հաջորդ հերոսների հետ, ովքեր ցավոք լավ ճիշտ հարմարավետ քնելը ճոխություն էին համարում։ Դիմավորում ենք Տիկին, Նարինեին երեխաների հետ։ Ողջույն Տիկին, Նարինե, շնորհակալություն երեխաներ գալու համար։ Առաջին հարցը, որ կուզեմ պարզել, ինչպես է տատին Անահիտ։ Ոչինչ, մի քիչ առողջական խնդիրներ ունի, գրիպներից է։ Ինքը շատ էր ուզում գալ, բայց չկարողացավ։ Ձեր մեծ բարևներ ա ուղարկել ձեզ։ Շնորհակալ եմ, ջերմ բարևներ արդեն Անահիտ տատին, շնորհավոր տատ նոր տարիդ։ Երեխաների համար առաջին հերթին մենք ուզում էինք, որպեսզի նրանք լինեին այս տոնական միջոցառման ներկայացուցիչներն ու ամենակարևոր անդամները, որովհետև եթե հերոստատիտողը չի հիշում, ապա հիշեցնեմ, որ երեխաները միշտ ուզեցել են լավ նոր տարի ունենալ, առաջինը։ Իդեպ ձեր նվերները դրսում սպասում են, ու անպայման դուք դա ձմեր պապից կստանաք։ Այսօր այս տարի որոշել է մեր միջոցով դրանք փոխանցել։ Շնորհակալություն ձեզ։ Ահա, շնորհակալ եմ ձեզ, Օֆելիա Աստվածատրյան, այս եւ սրան նման այլ թեմաների հեղինակ, նա էլ փորձում է մեզ հետ միասին արտասվել եւ շատ դեպքերում մեզան շատ ավելի ուժեղ է գտնվում։ Ողջույն, Օֆելիա։ Ողջույն, հրաչ։ Ասա տեսնեմ, ինչպես են ընտրվում քո թեմաները եւ ինչ կարեւորությամբ ես դրանք ներկայացնում եթերում։ Ես էլ եմ շատ սիրում Կարինեի նման հետաքրքիր թեմաների անդրադառնալ, սակայն եթե դու ինքդ էլ հիշում ես, երբ տեսանք այս տեսանյութը, իդեպ նորից Ձմեռ պապի պատրաստած տեսանյութներ, երբ տեսանք չէին կարող անտարբեր գտնվել։ Իմ հատկապես ուշադրությունը հրավիրեցինք Պերաշկի հատվածի վրա, եթե։ Այո, երբ որ երեխան ասում էր, խնդրում եմ Հիսուս Քրիստոս մի կտոր հաց ուղարկի, մի հատիկ էլ Պերաշկի, դա անհնար էր չնկատել, ու այն պայմանները, թե որտեղ էին ապրում, ինչպես էին ապրում, ինչպես էին քնում մի մահճակալի վրա 4 հոգով, մենք որոշեցինք, որ պիտի հրատապ անդրադառնանք այս թեմային ու որոշենք որոշակի լուծում տալ, իհարկե բոլոր այն մարդկանցով, այն փորձագետներով, ու ինչու՞ չէ հերոստատիտողների շնորհիվ կարողանանք աջակցել նմանատիպ ընտանիքին։ Ինչ խոսք, այս դեպքում հերոստատիտողներն ամենաակտիվ մասնակիցներն են այն ամենի, ինչ կատարվում է Կիսաբաց լուսամուտներից ներս եւ հետագայում նաեւ դրանցից դուրս, ինչին մենք շատ հետևողական ենք լինում։ Ձեր ամանորյա սպասելիքներն ու 2012-ի մաղթանքները որոնք են։ Ողջ Գերդաստանի անունից արդեն։ Մեր ողջ Գերդաստանի անունից շնորհավորում եմ ձեր բոլորի նոր գալիք նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, թող մարդկանց նպատակները, իղ ձերը բարի նպատակներով միշտ կատարվեն եւ ամենակարևորը առողջություն կյանքում, դա ամենաթանկ բանն աշխարհում։ Ինձ թվում է, կամ ամսխմանց այդ խնդիրները ինքս տնքյանը կլուծվի, ես իմ հույսը երբեք չեմ մարե, ու իրանց էր միշտ սովորացրել եմ հույսով ապրել։ Շատ լավ, քանի որ ես խոստացա, որ մեզ մոտ այսօր տոն է, չնայած դուք, չգիտեմ, նախատոնական դրամատրության մեջ եք, գուցե ոմանք մտածում են Պասուս Տոլմայի մասին, մյուսները իրենց փքաբլիթների մասին, իսկ ոմանք էլ մտածում են, թե Բուդդա այնուամենայնիվ այս տարի սխտորով տապակեն, թե ոչ, որովհետև իմ նմանները չեն ուտում նման բան։ Ես առաջարկում եմ հերթական երաժշտական կատարումը, մեզ միանում Մարիաննա Հովանիսյանը։ Thank you.
Մարիանա Հովանիսյան, շնորհակալ եմ, մենք կհանդիպենք արդեն ATV-ի ամանորյա եթերում, կիսաբացը շարունակում է իր ընթացքը, բայց ռոպեններ անց գովազդից հետո վերադառնում ենք, հեռու չգնաք։ Ունեմ անհավանական պատմություններ, կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թեմա, եթե ունեք հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք ձեր զանգերին 093 կամ 096 49 33 17. Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Կիսաբաց լուսամուտները շարունակում է իր տոնական եթերը, մենք այսօր ամփոփում ենք 2011-ի արդյունքները մեր հերոսների եւ ամենակննարկվող իրադարձությունների հետ մեկտեղ։ Մեզը միացել Աշոտը, ողջույն Աշոտ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես գիտեմ այն ամենը, ինչ մենք պլանավորել էինք, ինչի ցանկություն ունեինք եւ նույնիսկ արդեն խոսել ենք մենք 3 չէ առաջի օրը մեր ամփոփումների ժամանակ, արդեն կատարվել է գլխավոր անակնկալը, ինչի մասին մենք այսօր պիտի մեր հերոստատիտողին տեղյակ պայենք, դա այն վկայականն է, որը բերել ես քո այդ։ Ինչի մասն է խոսքը, Աշոտ։ Այսօր այս վկայականը բանաստեղծություն է, որ ես սիրով պետք է նվիրեմ ATV-ի հեռուստաընկերությանը, իր 1 տարվա գործունեությանը, սա կոչվում է ամանորյա մաղթանք։ Սա մենք արդեն ունենք, իսկ գլխավոր խոսքերը եւ բնականաբար գլխավոր միտքը, ինչին մենք ձգտում էինք, դա քո բնակարանն էր, որը այլևս իրականություն է։ Այո, իրականություն է, միայն սանհանգույցի խնդիր կա, սակայն կարծում եմ եկող տարում դա էլ կլուծվի։ Դե ի՞նչ, Աշոտը ունի արդեն բնակարան։ Շնորհավորում եմ, Աշոտ։ Միայն ջերմ ողջույններս քեզ։ Բազմաթիվ էին արձագանքները քո եթերից հետո, այդ թվում նաև հայ առաքելական եկեղեցու, կա խոսք, որ դու կուզես հատկապես ուղղել նրանց, գուցե դա ներողությունն է կամ մեկ այլ խոսք, որին սպասում է եկեղեցին։ Ես իմ ներողությունը այնա, որ արդեն ասել եմ, ես իմ ներողությունը ասել եմ նրանով, որ ես չեմ վերադարձել այն կյանքին, այն սխալին, որը նախկինում մի անգամ կատարել եմ։ Ցանկացած մարդ ունի կյանքում սխալ, սակայն հիմնվել այդ սխալի հիման վրա, կարծում եմ, որ չարժե։ Ես կարծում եմ, սա գլխավոր խոսքերն էին, որոնք քո կողմից պիտի հնչեին եթերում, եւ մեզանից յուրաքանչյուրը թե սխալվելու իրավունք ունի, եւ թե դրա համար արդեն պատժվելու ու դրանից հետո սեփական դասերը քաղելու։ Եվս մեկ անգամ ողջունենք Աշոտին, շատ համարձակ լինելու համար։ Լիլիթ ողջույն, Լիլիթ Հակոբյան, Mart of Աշոտի թեմայի ծանր քայլերի պատասխանատուն էր։ Խնդրեմ, ասա տեսնեմ, դու ինչ կասես թեմայի շուրջ եւ բնականաբար այն աշխատանքի, որը դու ես կատարում։ Դու մեր սկսնակներից ես, ինչպես բանակում կասային, Մալադոներից ես։ Բարի երեկո, շնորհավորում եմ մեզ բոլորիս, որտեղ այն փաստը, որ Աշոտ այսօր ունի բնակարան, կարծում եմ մեր թիմի հաղթանակն է։ Միանշանակ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել լրագրող Անի Գասպարին, որտեղ նա եղավ կապողողակ իմ եւ Աշոտի միջեւ։ Առհասարակ, երբ որ առաջի անգամ գնացի հանդիպման, կարծում եմ, որ կհանդիպեմ շատ տխուր մի մարդու, որտեղ ովքեր դիտել են հաղորդումը, գիտեն, որ Աշոտի կյանքում դաժան էջերը շատ-շատ են եղել։ Բայց բոլորս էլ ապշած էինք լավատեսությամբ։ Այո։ Հույսի մի կարևոր բան, նա չէր չարացել մարդկանց հանդեպ։ Ի կարծում եմ, դա շատ-շատ կարևոր հանգամանք է։ Ճիշտ է, սկսնակ եմ կիսաբաց լուսամուտներում, սակայն աշխատելով այս թիմում հասկացա, որ մարդը միայնակ չէ իր խնդիրներով։ Կարծում եմ, դա արդեն մեծ հաղթանակ է, եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, այն մարդկանց, ովքեր աշխատում են կադրից դուրս, մեր վարորդներին, օպերատորներին, ադմինիստրատորներին, բոլորին, եւ իհարկե դա այդ ամենը ամփոփում է քո մեջ, եւ շնորհակալ եմ, որ հնարավորություն ունենք քեզ հետ աշխատելու։ Իմ անցնելով հաջորդ թեմայի, ներկայացնում եմ թափառաշրջիկ տասնյակին եւ Անահիտ Հարությունյանի աշխատանքը, Տիկին Գոհարը այստեղ է իր երեխաներից մի քանիսի հետ, դիմավորում ենք։ Ողջույն, Տիկին Գոհար, բարև երեխաներ,
Օրեր առաջ ենք իրար տեսել եւ բնականաբար հասել այն օգնությունը, որը վերջին րոպեին այդ դրությամբ կար եւ ձեր նոր տարվա սեղանին էինք, այսպես ասած, ուզում հասցնեինք։ Ինչպես է կան որոշակի փոփոխություններ այս երկու օրերի ընթացքում, գիտեմ, որ դրությունը դեպի լավին է գնում։ Հա, շնորհակալ եմ Տիկին Նախշունին, որ վերջին րոպեին հատկացրեց այդ սնունդը։ Մենք մնացել ենք նույնը, այսինքն առաջընթաց չի եղել մեր մոտ, բացի այդ սնունդից օգնությունից։ Մենք հիմա առանց նորից առանց լույս ենք, առանց գրանցում, ու չգիտեմ վերջը չի երևում, էլ այսինքն հույսով ապրում ենք, բայց շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր վերջի պահին, թեկուզ իրենց են ամենավերջի կոպեկը, տվել են իմ երեխեքի համար, ինչով կարողացել են, օգնել են։ Շնորհակալ եմ ձեր հեռուստաընկերությանը, անձամբ ձեր նկարահանող խմբին, որ այդքան ջանք ու եռան չխնայեց, վերջի վերջո հասավ այդ փլատակները ու նկարեց իմ ընտանիքը, այդքան բան։ Ինչ եք պատրաստվում ամանորյա սեղանին դնել այն ամենից, ինչ կա, և որն է Տիկին Գոհարի ամենասիրելի պատրաստած սնունդը երեխաների համար։ Սնունդը չեմ կարող ասել, բայց ունեմ մի երազանք, որ երևի 2012 թիվը ես ցանկանում եմ բոլոր մարդկանց, որ ունենան տանիք, տանիքը ամենակարևորն է, այսինքն 4 պատ։ Երևի իմ երազանք ես 9 տարվա մեջ կկատարվի, եթե ինձ հանգիստ թողնեն, ես ապրեմ ու միած սովորական տեղեկանք եմ ուզում, որ դա պատկանում է իմ երեխաներին, որ իմ երեխաները 9 տարի տան ջանքից հետո նորից չթափարեն։ Ինչպես եւ խոստացել էինք Կիսաբացը ձեզ հետ է եւ բնականաբար մինչեւ վերջին վարկյանը, երբ դուք կասեք հերիք է, Կիսաբաց լուսամուտները կքայլի ձեզ հետ միասին, իսկ հերիք են մեզ անպայման փոխանցելու է թեմայի պատասխանատուն Անահիտը Հարությունյան, բարև։ Բարև ձեզ։ Նախ առաջինը ասեմ, որ Կիսաբաց լուսամուտներում շատ են քննարկում ծանր սոցիալական խնդիրներ, սակայն այս խնդիրը ինձ ավելի հոգեհարազատ թված եւ ես անպայման փորձեցի անդրադառնամ այս խնդրին, որովհետեւ Տիկին Գոհարը ունենալով 8 երեխա եւ չունենալով տանիք 9 տարի շարունակ թափառել է փողոցներում եւ երբեք չի մտածել երեխաներին տեղափոխել որևէ հասարակական կազմակերպության խնամքին հանձնել, այո։ Տիկին Գոհարը անտեսված լինելով իր իսկ մոր և եղբոր կողմից պատկերացում չուներ, որ դիմելով Կիսաբաց լուսամուտներին, լուսաբանելով իր խնդիրը, կգտնվեն բարերարներ, ովքեր օգնության ձեռք կմեկնեն։ Նախ առաջինը ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր օգնել են մեզ, և առաջարկում եմ ավելի ակտիվ լինել և օգնել նրանց, ովքեր իրոք դրա կարիքն ունեն։ Իսկ Կիսաբաց լուսամուտներում օգնությունը, ինչպես հիշում եք, շարունակական բնույթ է կրում, մենք որևէ հերոսի չենք մոռանում եւ որևէ պատմություն չենք փորձում մատների արանքով նայել դրան։ Ես շարունակելով թեման, Աշոտ, կուզեմ լսել այն բանաստեղծությունը, որը ձեզ այդ աշխատանք է տարել ժամանակ եւ իհարկե այսօր դուք այն պատրաստել եք մեզ համար։ Խնդրեմ, հնարավորությունը ձերն է։ Ինչ այլոց ասեմ, այս բանաստեղծությունը, որ պատրաստել եմ Կիսաբաց լուսամուտների գործունեության 1-ամյակին է նվիրվում, ինչպես նաև ամանորյա որպես բանաստեղծություն։ Շնորհակալ եմ, լսենք։ Ես ուզում եմ, որ Կիսաբաց լուսամուտներն այս նոր տարին հրաշք լինի, ու հրաշքով այս տաղավարն ամենհյուրի ոտք դնողի օրհնանք լինի, երջանկություն ու խինդ լինի ձեր աչքերին, լինի հեքիաթ և ակնթարթ, կարոտյալին հույս փոփանք, մխիթարի ճուժու դարման ամենօրյա, օտարության գրկից հային լինի փարոս և վերադարձ, ի դեպ անդարձ, նաև ջնջի ամեն հայ արցունք ու լաց, փոխարենը թող լույս ծակյա, տարիների ատելությունն իսպար չքվի, լուսամուտներն այս Կիսաբաց առիթ լինեն մոռացության ամեն չարիք ու արհավիրք, ծնյալ չարից, որպես առիթ մոռացության ողջագուրվեն, իրար գրկեն ամեն ծանոթ ու անծանոթ, որ ներկայով ներկա պահն այս սիրտ նորոգի, սրտեր խոցված, սիրտ տրորված, որ նորոգված մարդկանց սրտում ծնվի բարին, որ լիասիրտ մաղթեն բարին, որ հայության համար տարին լինի բերի և բարեբեր, և օրհնաբեր, թող Կիսաբաց լուսամուտներն այսուհետև լինեն օրհնյալ ուխտ հաշտության, ծնված հույսից ու հավատից նորեջ կյանքի, կյանք նորովի։ Ես ուզում եմ, որ Կիսաբաց լուսամուտներն այս նոր տարի լինեն հավատ, հույսից ծնված սեր կատարյալ։ Շնորհակալ եմ, բացի ձեր շնորհակալական խոսքերից,
մենք որևէ բանի, ինչպես հիշում եք, չենք սպասում։ Շնորհակալ եմ անչափ։ Ձեր շնորհավորանքները խնդրեմ։ Ես ուզում եմ այսին ոտանավորը նվիրել կիսաբաց լուսամուտներին, որովհետև ես 18 տարեկան հասակում գրեցի եւ արժանացա ոսկե մեդալով։ Նորից ոտանավոր, այն էլ ոսկե մեդալով։ Խնդրեմ, ողջունենք։ Ես իմ ընկերուհու հետ գնում էինք պոլիտեխնիկ, սովորում էինք, նրա գրպանից 2 կոպեկանոցը վայր ընկավ եւ նա ոտքով խփեց այդ 2 կոպեկանոցը եւ ես եկա տուն եւ նստեցի գրեցի. Հեյ բարեկամ, հարստացած, քայլում էինք ես եւ դու, քո գրպանից երբ ընկավ ցած կոպեկանոցը 2, անցար կողքից հպարտուվե, չնայելով դու գետին, կարծելով թե կողքինդ քեզ կհամարի մարդ հետին, չվերցրիր միջդեռ դավադ, մի սովորույթ է հոգու, ժլատ չեմ, բայց սիրում եմ շատ կոպեկանոցը 2, նրանով եմ մի զանգ տալիս, ես իմ սիրած աղջկան, հեռախոսով ինձ է գալիս նրա ձայնը թովչական, նրանով եմ ամբողջ տարին օրվա թերթը ես գնում եւ նորույթները աշխարի մտքիս մեջ եմ միշտ պահում, ինչ թաքցնեմ, թեկուզ եւ վիշտ կապրեմ 2 կոպեկով, ստեղծվում է չէ որ նա միշտ արդար արդար քրտինքով։ Շնորհակալություն։ Բրավո։ Տիկին գանե։ Շնորհավորում եմ կիսաբաց լուսամուտների 1 տարվա տարեդարձը։ Այս հաղորդաշարով երկրում կամած կամած կա տեղաշարժ դեպի արդարություն, օրենքների պահանջի որոշակի ի կատարում։ Ես կուզենայի ողջունել մեր Հանրապետության նախագահին, որ իշխանավորած դռների ղեկավարներին շատ մեծ զգոնությամբ նշանակի, որ իրանք չկարծեն, որ հավիտյանս հավիտենից են եւ մարդկանց վրայով չքայլեն, որ մեր հայ ժողովուրդը երբեք օտարության ճանապարհը չբռնի, որովհետեւ ձեր հաղորդումը դա ոնց որ խիզախ զինվորի ազդարարժ լինի։ Շատերն են ինձ հարցնում, սա շոու է, թե իսկական հաղորդում։ Ոչ, սա զգաստ եղիր հայ ժողովուրդ, որովհետև քո դիմաց կանգնած է ճիշտը։ Եվ ասու խոսքը, 1 գառը 1000 գայլ կտապալի, դուք եք աղա աշխարի։ Ես ցանկանում եմ, որ իմ հայ ժողովուրդը ունենա իր երկրում օրենք, կարգ ու կանոն, մեկը մյուսին նայելով ոչ թե կարեկցեն կամ առհամարեն, այլ օգնեն, լինեն մարդկային, ոչ թե ասեն լավ ենք անում, այդ լավ անելը թույլ տվեք դիմացինը ասի։ Կեցեք, շնորհակալ եմ։ Միասին անպայման։ Տիկի Սիլվա, արդյոք ձեր շնորհավորանքները լիրիկական շեղման տեսքով լինելու թե կոնկրետ ուղված։ Հարգելի եւ սիրելի հրաչ, ասեք Պաշտելի Սիլվա, շատ շնորհակալ եմ ձեզանից, առաջինը ձեզ եմ ճանաչել ձեր հաղորդման միջոցով, հետո սիրելի Կարինեին, աղջիկաս, այդպես ասեմ, աղջիկս եմ համարում, շնորհակալ եմ Կարինե, սիրել եմ ձեր հաղորդումը, ձեր մեկնաբանությունները, ձեր ամեն ինչը, եւ եկել եմ հավատքով ձեզ մոտ, որ առաջ անգամ եկել եմ, եւ չեմ էլ զղջում, ինձ էլ են հարցնում, շոուա թե իսկական, այո, իսկական, իրոք իսկական, արձագանքն է, քթել եմ, գյուղապետը թող ինքը մտածի, ինչ ասեմ, ուղղակի մենակ առողջապահության նախարարին մի հարց կտամ, թե մեր գյուղապետի ստամոքսը ինչից է պատրաստված, որ դոմիկ էլ է մարսում, մենք մարդում ենք ուտում, չենք մարսում, թե չէ շնորհակալ եմ, Վահան, շնորհավոր նոր տարիդ, խեր ու բարի, համեցեք իմ նոր տնակը, նոր տարիդ, անպայման հյուր ենք գալու նոր տարուն, Տիկին Գոհար, խնդրեմ, շնորհակալ եմ ձեզանից, մենք էլ ձեզանից, եթե կցանկանաք, ես ձեզ նոր տարվա նոր տարուն կանչում եմ ամանորին իմ տուն, եթե ցանկություն ունեք, բայց ես ցանկանում եմ, որ սաղ աշխարի մարդիկ ունենան տուն, նորից եմ կրկնում, տանիք, 4 պատ ու համերաշխություն, երջանկություն, ամենակարևորը, որ տան անդամները իրար սիրեն, հարգեն։ Մի ժամանակ ինձ հարց էին տալի, Տիկին Գոհար, ձեր ընտանիքում
ամուսին գոյություն ունի, ես հիմա պարզ ասում եմ ամբողջ հանրապետությունով, այո, 9 տարի մենք որ դրսում ենք եղել փողոցներում, իմ ամուսին իմ կողքն է եղել, ու ես շատ գոհ ու շնորհակալ եմ Աստծոս, որ այդպես երեխաներ ա ինձ տվել, բոլորին ցանկանում եմ երջանկություն, խաղաղություն ամենակարևորը, ու թող կյանքում ոչ մի ծնող իր երեխու արցունքները չտեսնի մի կտոր հացի համար, այդի ամենադաժան, ամենասարսափելի պահն ա։ Շնորհավոր։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ ձեր բոլորի գալիք նոր տարին, ընդամենը 24 ժամ է մնացել մինչ դա։ Շնորհակալ եմ բոլորին ուշադրության համար եւ իհարկե բոլորիդ հաջողություն եմ մաղթում։ Համոզված եմ, որ 2012-ին դեռ նոր արդյունքներ գրանցելով ձեզանից ամեն մեկի պատմության մեջ մենք կհանդիպենք։ Իսկ հիմա փոքրիկ դադար, որից հետո մենք շարունակում ենք նոր բացահայտումներ։ Հանկարծ հեռու չգնաք։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։Կիսաբաց լուսամուտները շարունակում է 2011-ի ավարտական իր թողարկումը, որտեղ մենք այսօր հիշում ենք մեր բոլոր պատմություններից ամենավառերը եւ իհարկե ամենատպավորված հերոսներին։ Հերթական անգամ մենք դիմավորում ենք մեր հյուրերին՝ Տիկին Մարիամին, Նարեկի հետ։ Դիմավորենք։ Ողջույն Տիկին Մարիամ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ինչպես ես Նարեկ ամենակարևորը։ Լավ ես, ամեն ինչ նորմալ է։ Տիկին Մարիամ, ինչպես հետագան դասավորվեց այն նորությունից հետո, երբ Նարեկն իմացավ իր կյանքի մասին այն որոշակի, չգիտեմ, ստուտն ասեմ, թաքցված ինֆորմացիան ասեմ, որ դուք ինքներդ գուցե բացահայտեք եւս մեկ անգամ հեռուստադիտողի համար։ Ես շնորհակալ եմ ձեր հաղորդումից, որ ինձ ուշ տվեցին, որ բացահայտեմ իմ պահած գաղտնիքը 12 տարվա։ Շնորհակալ եմ դրա համար։ Ես հիշեցնում եմ, որ Տիկին Մարիամը չէր կարողանում Նարեկին որևէ կերպ ասել, որ Նարեկը նրա որդին չէ, այսինքն բնականաբար նրա մայրն է, բայց չի հանդիսանում բիոլոգիական մայրը։ Ես չեմ կարծում, որ Նարեկի մոտ ինչ-որ մի բան փոխվել է դրանից հետո։ Երբեք։ Չէ՞։ Ամեն ինչ լավ է։ Մարիամը Մարիամ մաման, թե մաման ուղակի։ Մաման։ Մարիամ մաման, մաման ամենակարևորը դա է։ Ինչ շնորհություններ, ինչ հետաքրքրություններ ընտանիքում եւ ամենակարևոր ձեր շնորհավորանքները որն է լինելու հերոսալիքը։ Ես շնորհակալ եմ ձեր հաղորդումից, որ միջամտեցին Նարեկին հանգստանալու համար։ Նա գյուղապետի օգնությամբ գնաց Ծաղկաձոր, 16-օրով հանգստացավ, եկավ, մնացածը նորմալ ոնց կար, ուղղակի հիմա մի քիչ թեթևացած եմ, որ ինքը տեղակա ամեն ինչից։ Շատ լավ է, ես ուրախ եմ միայն եւ ձեր շնորհավորանքները, որը կլինի այս երեկո, ընդամենը հաշված ժամեր եւ 10 եթերին անխափան եթեր։ Շնորհակալ եմ, ժողովրդին էլ իհարկե համբերություն։ Եվս մեկ թեմա, որ գտավ իր արձագանքը արդեն Աննայի շնորհիվ, ողջույն Աննա Առաքելյան թեմայի պատասխանատուն։ Ես շատ ուրախ եմ հիմա քեզ նորից այստեղ տեսնել, Մարիամ ջան, որովհետև հիշում եմ առաջին պահը, երբ մենք հանդիպեցինք եւ դու շատ հուզված էիր եւ չէիր ցանկանում, որ մենք բարձրաձայն խոսենք այն թեմայի մասին, ինչի համար որ եկել էինք ձեր տուն։ Եվ մեր միջամտությունը, չգիտեմ ինչքանով քեզ օգնեց, բայց դու ինքդ ուժ գտար մեր հաղորդման շրջանակներում ասել քո որդուն, որ նա քո հարազատը չի, սակայն ես չէի զգում այդ բանը, որ դու նրան ինչ-որ խորհրդություն չզգացի ձեր միջև, որովհետև եթե հիմա էլ բոլորը նայեն, կտեսնեն ինչ-որ շատ մեծ նմանություն կա ձեր մեջ, եւ շատ ուրախ եմ, որ այդ խաղաղությունը վերգտար դու քո սրտում, եւ ուղղակի հիմա ուզում եմ բոլոր նրանց այն մարդիկ, ովքեր որ չունեն երեխաներ եւ երազում են ունենալ իրենց բալիկը, եւ այն բոլոր երեխաներ, ովքեր երազում են եւ կարելի ասել ձմեռ պապիկից խնդրում են, որ ունենան ընտանիք եւ հայր եւ մայր եւ շրջապատված լինեն սիրով, ես ուղղակի ցանկանում եմ, որ այս տարին լինի այն տարին, որը որ կիրականացնի իրենց երազանքները, թեև թող Աստված բերի բոլորի ընտանիքներում սեր, խաղաղություն եւ ուրախություն։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալ եմ։
Մեր հաջորդ հերոսը կիսալուրջ, կիսակատակ, մենք նույնիսկ չենք հասկանում, թե իրականում այն ամենը ինչ նա ներկայացնում է, համապատասխանում է իրականությանը, թե դա ամենաչար կատակն էր, որը փորձում էին խաղալ կիսաբաց լուսամուտների գլխին, բայց արի ուտես, որ ամբողջը ճշմարտությունն է, ամենակարող Արսենն է այստեղ, դիմավորենք։ Ողջույն, նստեք, բոլորի հիշում են, որ դու գովում էիք առաջին հերթին ձեր հակու կապը և վիկսում կոնկրետ գումարներ եվրոյով, թե ինչ արժողություն ունեն դրանք, այսօր քանիսնոց տղա եք։ Այսօր ավելի համեստ եմ։ Ահա, և չեք ասելու թվեր։ Ոչ, ավելի մասին խոսք չի գնալու։ Արսեն, ինչ փոխվեց կյանքից, դուք կնոջը կարողացաք հետ բերել, թե այն ու ամենայնիվ ձեզ համար դռները փակեն։ Ոչ, այդ հարցում ոչ մի առաջընթաց չեղավ, սակայն եղավ առաջընթաց իմ կարիերայում։ Ինձ թվում է գլխավոր նպատակը ձեր այստեղ լինելու այնուամենայնիվ կարիերան էր, ճանաչված դառնալը ու սրանից այն կողմ էլ ինչ ճանաչվածություն, Արսեն։ Շնորհակալություն դրա համար։ Այդ հարցում ոչ մի առաջընթաց չեղավ, սակայն առաջընթաց եղավ կարիերայում, ասենք մասնագիտական գործունեություններում, ունեցանք բազմաթիվ համերգային շարժագայություններ, համերգային ծրագրեր, բազմաթիվ պրոյեկտներ ունեցանք և որոնք էլ կան դեռ ապագայում են, դրանք կիրականացնեն։ Պաստորեն դեռ ամենակարողն ես։ Դեռ այո։ Ահա, ամեն ինչ կարգին է, ուրեմն քո մոտ էլ ամեն ինչ փոխվել է։ Ինչպես տեսնում ես, այստեղ նստած չի ներկայիս անձնակազմի շարքում թեմայի պատասխանատուն Արփինեն Սիմոնյան, ով քեզանով կամ քո գործերով զբաղվում էր, բացի Արփինեից մեզ հետ է նաև այսօր Սուրեն Հակոբյանը և Շողեր Գրիգորյանը, կիսաբաց լուսամուտների անձնակազմը, որոնք աշխատեցին մեզ մոտ և ունեցան այլ առաջարկներ և այսօր այլ գործերով են, բայց նրանք եկել են այսօր այստեղ, դիմավորենք նրանց։ Ողջույն Արփինե, առաջինը քեզանից սկսեմ, թերևս նստեցիր հերոսիդ կողքին, երազում էիր դրա մասին։ Այո, ես շատ ուրախացա, որ ինքը լինելու է, միանգամից ասեցի, վա իմ բարձր դրամատուրգությունը այսօր ապահովված է։ Սկսեմ նրանից, որ ինչ հետաքրքիր ձևով եմ գտել Արսենին։ Արսենը հանդիսատեսի շարքերում էր ու ինչպես միշտ ամեն հաղորդումից հետո ես մոտենում էի հանդիսատեսին ու ասում էի, այսօր կա ձեր մեջ, որ մարդիկ, ովքեր ունեն նման հետաքրքիր պատմություններ կամ ծանոթներ, որոնք տաղանդավոր են եւ այլն, ու հանկարծ Արսենը մոտենում է ու սկսում է պատմել իրա պատմությունը։ Միանգամից ինքը պատմում է շատ ոգևորված ու ես էլ արդեն ոգևորվում եմ, որովհետեւ մտքումս սցենարն եմ արդեն գրում ու գիտեմ, որ շատ լավ ստացված հաղորդում է լինելու։ Չգիտեմ ինչքանով ստացվեց, բայց այդ օրը ես շատ եմ ծիծաղել ու շատ բարձր դրամատրություն ունեի։ Ինձ թվում է քո ծիծաղի հետ համակցվեց նաև շատերի լացը, ինչպես հիշում ես եթերից հետո, դրանից հետո նաև որոշակի օրենքոնը։ Շողեր, ողջույն, Ֆրանսիայից վերադարձել ես, ոնց որ հասկանում եմ, ասա տեսնեմ, ինչ կա քեզ մոտ և այն մարդկանց մոտ, գլխավորապես բրեմենյան երաժիշտներին, ովքեր շարունակում են կառուցել դեռ իրենց տունը։ Ողջույններ նորից, բոլորից շատ ուրախ եմ այստեղ գտնվել ու այս անգամ արդեն ես եմ այստեղ, ոնց որ թե իմ հյուրերն են ինձ նայում իրենց հեռուստացույցներից, բոլորիդ ողջունում եմ, ես էլ հատկապես ուզում էի անդրադառնալ բրեմենյան երաժիշտներին, որովհետև փառք Աստծո իրենց մոտ ամեն ինչ լավ է, ինչպես խոստացվել էր, ուրեմն ես նախապատմությունը պատմեմ, մենք որոշեցինք իմ հաղորդման հերոսի հետ գնալ հաղորդումից հետո, հա, հաղորդումը նկարահանեցինք, արձագանքներ եղան, կարաշը տանջվել, որտև կիսաբացի հեռուստադիտողը երեք այդ ամենը եւս մեկ անգամ վերհիշել է մեր եթերում։ Շատ լավ, շատ լավ, ավելի լավ։ Այնպես որ մենք սպասում ենք գարնան ու նոր արդյունքներին, ինչպես տեղեկացրեցին մեզ։ Ուրեմն կտեսնեք շատ գեղեցիկ տուն, ինչպես այդ բարեգործ մարդը խոստացավ, 4 սենյականոց, այսպես մեծ տուն է լինելու, այնպես որ գիտենք, լողավազան չկա, սագեր բադեր չեն մանգալու, ինչպես մեզ խոսք տվեցին։ Գուցե, հա, գուցե ջակուզի էլ չլինի, բայց շատ գեղեցիկ տուն է լինելու։ Ամենակարևորը շատ սիրով կառուցված ու այսպես կարծում եմ շատ այդպես օրհնված տուն է լինելու։ Այսպես կապած մյուս հաղորդումների հետ ես իմ փորձառությունից էի ուզում եթե մի փոքր կիսվել նաև, ուրեմն երբ որ պատրաստում էինք ինքնասպանությունների մասին թեման, հա, կապված էմոների, գոթերի, այն ենթամշակույթների, որոնք փաստորեն նպաստում են ինքնասպանությունների եւ այլն, այսպես գիշերներ էինք անցկացնում իրար հետ խոսելով այդ
երիտասարդների, ովքեր անթատ մեկը մյուսին ասում էր, որ այս տեսակ մարդ կա, ով հետաքրքրված է, ուզում է հաղորդում, մեկը, չգիտեմ, բոլոր իրենց թեմաներն էին պատմում ինձ, ու կարծում եմ շատ օգտակար մեկս մյուսի համար այդպես ծանոթություններ եղան, ու ես ուզում եմ նաև ողջունել այն բոլոր հերոսներին, ովքեր հաղթահարելով իրենց մեջ այդ բարդույթը այստեղ գալու, իրենց խնդիրը հասարակայնացնելու, հասարակությանը ուրեմն ցույց տալու, այդ հերոսներին շնորհակալ եմ ձեզ, հուսանք, որ այն օգնությունները, որոնք կարողացանք այն բարի մարդկանց, այն բարի լավ կազմակերպությունների այսպես առաջնորդներ մարդկանց շնորհիվ կարողացանք ձեզ օգնել, մինչև հիմա էլ դուք այսպես պահպանում եք, ինչպես հրաչն է ասում, խաղաղությունը ձեր ընտանիքներում, ու մի խոսքով իմ շնորհակալական խոսքը երկար կտևի, դրա համար փոխանցեմ Սուրենին։ Վերջապես չմոռացար Սուրենի մասին, ով էլ չէր մոռանում Երևան քաղաքում եւ հատկապես հանրապետությունում բոլոր գիշերային աշխատողներին, թիթեռնիկներին հատկապես, դրա հետևանքները, մի խոսքով եւս մեկ էքստրեմալ սցենարիստ, որն այս պահին արդեն լրատվությամբ է զբաղվում ու շատ ավելի լուրջ փաստ վերլուծական լրատվական մեդիա ցանցից։ Պարոն Հակոբյան, երևի թե այլևս սրանից հետո ինչ կա։ Ընկեր հրաչ, շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Ինձ համար շատ հարազատ, հոգի հարազատ միջավայր է, երևի այսպես հանգիստ մեկ էլ բարեկամների տանն եմ նստած եղել։ Նախ նորից շարունակում ենք Աթիվ հեռուստաընկերությունը, փաստը ստեղծվեց, կարելի է ասել, ելնելով երևի կիսաբաց լուսամուտների, որ մարդկանց կողք կլինել, նեցուկ լինել, լինել պետության և հասարակության արանքում մի ոստիկանի դեր, որ անդադ պետք է ասի, աջ գնացեք, ձախ գնացեք, մի գնացեք, ոտև ես ճանապարը լավը չէ։ Նախ ուզում եմ շնորհակալությունս հայտնել բոլոր այն մարդկանց, որոնք իրոք հավատում են կիսաբաց լուսամուտներին, դիմում են, որովհետև հավատացեք, մեկ էլ երեխայիս ծնվելուց եմ նման հաճույք զգացել, երբ որ իմ հերոսներից որևէ մեկի հարցը լուծում էր ստանում, որովհետև մեզ համար ինչ որ մեկի սոցիալական խնդիրը լուծելը գուցե շատ չնչին գումարներ են, բայց մարդիկ, որոնք պետությունից ստանում են ընդամենը 10,000 կամ 12,000 դրամ, եւ պետությունը դրանից իրեն զրկում եւ նորից կիսաբաց լուսամուտների շնորհի վերականգնվում է, այդ մարդկանց համար մի մեծ աշխարհ է ստեղծվում։ Կուզենամ, որ երկար լինի այս հաղորդումը եւ Աստծո աճը միշտ անպակաս լինի առաջին հերթին Աթիվ հեռուստաընկերության գլխից, երկրորդ հերթին աշխատողների եւ քո գլխից, հրաշք չեմ։ Շնորհակալ եմ ձեզանից ամեն մեկին իր լումայի համար, որը ներ է դրվել կիսաբաց լուսամուտներ գաղափարի ստեղծման համար։ Մեզանից եւ որևէ մեկը իմ գլխավորությամբ եւ հեռուստատեսության ղեկավարությամբ երբեք դա չի մոռանա, եւ որևէ մեկը չի կարող վերցնել ձեզանից այն, ինչ որ դուք արդեն թողել եք կիսաբաց լուսամուտներում։ Շնորհակալ եմ, հաջողություն ձեզ նոր տարում 2012-ի լավ աշխատանքներ եւ նոր ցնցումներ թեմաների տեսքով։ Արսեն, քո բանաստեղծությանն եմ սպասում։ Իսկ դու գիտեմ, որ դու կրկին լիրիկական շեղում ունես այսօր։ Այո, ես մի գեղեցիկ ասմունք կնվիրեմ բոլորին եւ այն հանդիսատեսին, ովքեր որ ներկա են լինում իմ բոլոր համերգներին, ահա, ովքեր որ գեղեցկացնում են իմ համերգները իրենց ծափարություններով եւ ներկայությունով, այս գեղեցիկ ասմունքս նվիրում եմ նրանց եւ ձեզ, բոլոր անձնակազմի բոլոր անդամներին։ Շատ լավ, նայի Արփինեի աչկերին ու ասա այդ։ Արփինեն ինձ թվում է ամենագոհը կլինի դրանից։ Նա նվիրում եմ նաեւ, սիրում եք ես։ Ահա։ Ինչպես հասկանում ես, որպես հերոս միանշանակ։ Բնականաբար նվիրում եմ նաև քեզ, սիրելի Արփինե։ Շիրազից եմ ասում քեզ, Սիամ Անտոնի եւ Խաչեզարեն։ Ահա։ Փոքր հատված հուսով։ Փոքր հատվածով, այո։ Բայց այն զորում ամեն տարի, ամեն գառնան բացվելուն երկու ծաղիկ են հայտնվում, երկու կակաչ տխրանուն։ Ասում են, թե չկար երկրում ոչ մի ծաղիկ սիրտասև, այն օրվանից աշխարհ եկան կակաչները սրտասև, երբ որ խճեն Սիամ Անտոն, ընկան սիրո կես ճամփին, ընկան հանգան, բայց Սուրբ Սիրուց աշխարհ եկան վերստին, աշխարհ եկան կակաչ դարձած, որ բացվում են դեռ այսպես, իրենք կարմիր սրտերը սև, իրենց են սև բախտի պես, ահա ինչու շուտ են թափվում նորբ թերթերը կակաչի, շատ վիշտ տեսած շուտ են թափվում, հենց որ մի չար ձեռք դիպչի, բայց թեքելով գլուխ գլխի, հավերջ իրար են նայում, մահվան մեջ էլ, հավերժ սիրով, հավերժ իրար
փայփայում։ Շնորհակալություն։ Եթե ամենակարող Արսենը եւ իհարկե մենք ավարտի ակորդը կդնենք երաժշտությամբ։ Մեզ են միանում տանը մենակից Արեգն ու Մարիշը, նոր տարի չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Շնորհակալ եմ բոլորին հրավերն ընդունելու համար եւ իհարկե գալու համար կիսաբաց լուսամուտներից ներս։ Չեմ ուզում վերջում որևէ մեկին մոռանալ, սկսել դերևս այն մարդկանցից, ովքեր ապահովում են լույսը, ձայնը հեռուստատեսությունում, շնորհակալ եմ տղաներին։ Չեմ ուզում մոռանալ որևէ մեկին, ով ապահովում է եթերի անխափան հեռարձակումը, հատկապես կուզեմ ստեղծագործակաց թիմից, քանի որ նրանք այստեղ չէին, առանձնացել Անուլիկին Յաղջան եւ Արտուրին Աղոյան, տղաներ, աղջիկներ, շնորհակալ եմ։ Տեխնիկական ողջ անձնակազմ, օպերատորներ, շնորհակալ եք։ Կիսաբաց լուսամուտները 2011-ի եթերը ավարտում է, բայց մենք խոսք ենք տալիս, որ նոր ոգով եռանդով 2012-ին ավելի թեժ է լինելու։ Վաղը կհանդիպենք արդեն ամանորյա եթերում, լավ մնացեք, ցտեսություն։